Feminizmը ենթադրում է գլխահոսի, mainstream-ի, նորմի, իբրև անքննելի ճշմարտություն տրվածի քննադատություն։ Feminizmը մտածողություն է, որը բարձրացնում է այն հարցը, թե արդյոք աշխարհը պիտի լինի այնպիսին, ինչպիսին կա, եւ առհասարակ, արդյոք աշխարհն իրականում այնպիսին է, ինչպիսին մեզ ասում են թե կա։ Ֆեմինիստական գաղափարախոսությունն այս առումով քննադատում է կնատյացությունը, այրակենտրոնությունն ու արական գերիշխանությունը, կենտրոնանալով եզրայինի եւ ծայրամասի վրա։ Հայաստանյան ներկայիս իրականությունում ֆեմինիզմը բազմատարժ է, խրթին, լի ներքին եւ արտաքին բախումներով, հաճախ հանկանոն ու ռեակցիոն է, իսկ երբեմն պլանավորված ու հետևողական։ Այդուհանդերձ, ինչ բնորոշում էլ տան կարդի ֆեմինիստական դիմադրության ձևերին դրանք նկարագրելու, հետազոտելու և քննելու նպատակով, մի բան ինձ համար ակնհայտ է. Հայաստանյան ֆեմինիզմն ունի ներուժություն և այրակենտրոն համակարգերն այլաշրջելու թեև հեռահար, բայց իրական հնարավորություն։ Թերևս այդ գիտակցումն է, որ բազմաթիվ ֆեմինիստների դրդում է շարունակել իրենց քաղաքական պայքարները, չնայած անդուլ վտանգների, ճնշող եզրայնության ու նորանոր մարտահրավերների։ Իմ խոսքում ֆեմինիզմ բառը կօգտագործեմ իբրև հոգնակիություն ենթադրող քաղաքական հղացք, մատնանշելու համար այն փաստը, որ ֆեմինիզմը Հայաստանում, ինչպես եւ այլուր, միատարր ու միամարմին գաղափարախոսություն չէ։ Այն բազմազան է եւ լի խզումներով, հատվածայնությամբ ու բախումներով, որոնք հաճախ մտածելու տեղիք են տալիս եւ վերաիմաստավորում մղվող պայքարները։ Ցույց տալու համար, թե ֆեմինիզմը Հայաստանում ինչ յուրահատուկ դրսևորումներ ունի ներկայումս, կբերեմ ֆեմինիստական դիմադրության մի քանի օրինակ։ Օրինակները բխում են ֆեմինիզմի բազմաթիվ տեսակներից, մասնավորապես 3-ից. ազատական, արմատական եւ քվիր, ինչի շնորհիվ կարելի է հպանցիկորեն անդրադառնալ նաեւ այն հարցին, թե ինչպես են ֆեմինիզմի որոշ տեսակներ գործում Հայաստանում։ Այդուհանդերձ կարևոր է նշել նաեւ, որ նման տարանջատումն ամենևին չի ենթադրում, թե բերված օրինակները չեն կարող պարունակել բազմազան ֆեմինիստական ուղղությունների բաղադրիչներ միաժամանակ։ Իսկ այս երեք տեսակների ընտրությունն էլ իր հերթին չի նշանակում, թե ֆեմինիստական այլ ուղղությունները պակաս կարևոր կամ պակաս արդիական են հայաստանյան իրականության համար։Առաջին ուղղությունը, որի մասին կուզենամ խոսել, ազատական ֆեմինիզմն է, եւ այն կբերեմ կանանց նկատմամբ բռնության օրակարգի օրինակով։ 2010 թվականը դիսկուրսիվ մակարդակում նշանակալի էր կանանց նկատմամբ կիրառվող տարատեսակ բռնությունների եւ համակարգային կնասպանության մասին հանրության որոշակի շերտերի եւ մեդիադաշտի գիտակցման վաղ ծիլերի առաջացմամբ։ 2010 թվականի հոկտեմբերի 1-ին 20-ամյա Միկին Մասիս քաղաքում սպանվեց ամուսնու դաժան ծեծի հետևանքով, որից հետո կանանց իրավունքներով եւ գենդերային հիմնահարցերով զբաղվող մի շարք կազմակերպություններ ու անհատներ հանրային հնչեղություն բերեցին թե դեպքին, թե կանանց նկատմամբ սիստեմիկ բռնությունների ու սպանությունների հարցին։ 20-ամյա կնոջ սպանությունը առիթ դարձավ նաև պաշտպանության մեխանիզմների ստեղծման անհապաղ կարիքի գիտակցման համար։ Ուստի ձևավորվեց ընտանեկան բռնության մասին համապատասխան օրենսդրություն ընդունելու և պետական մակարդակով կանանց աջակցության ու պաշտպանության արդյունավետ գործիքակազմ ստեղծելու հրամայականը։ Ազատական ֆեմինիստական այս պայքարը, որը պարբերաբար ուղեկցվում էր պետական կառույցների առջև ցույցեր, հանրային տարբեր միջոցառումներ կազմակերպելով ու որոշում կայացնող օղակների հետ պաշտոնական ջատագովական հանդիպումներ իրականացնելով, պետական մակարդակով իր առաջին շոշափելի արդյունքը միայն անցած տարի ունեցավ, երբ նախկին իշխանությունները Եվրամիությունից ստացած բյուջետային աջակցության դիմաց ընդունեցին ընտանեկան բռնության մասին մի կարևոր, բայց և խնդրահարույց օրենք, որն աչք էր զարնում հակաֆեմինիստական գաղափարական հենքով, և դեռ հայտնի չէ, թե որքանով է ծառայելու այն նպատակներին, որոնք իրենց առջև դրել էին կանանց կազմակերպությունները, օրենքի առաջին նախագիծը մշակելիս։
Բազում խնդիրներով հանդերձ, ազատական ֆեմինիստական կառույցների անդուլ ջանքերի շնորհիվ կանանց նկատմամբ բռնությունը, տարբեր ոլորտներում առկա գենդերային խտրականությունը, ճնշող գենդերային դերերը թե հասարակությունում, թե ընտանիքի ներսում, ինչպես նաև կնասպանությունն իբրև համակարգային խնդիր, դարձան մեդիայի, իսկ որոշ դեպքերում նաև որոշ հաստատությունների, պետական ու հասարակական օղակների, այսպես ասած, ուշադրության արժանի թեմաներ։ Եթե ավելի գլոբալ նայենք ազատական ֆեմինիստական օրակարգերին ու կանանց նկատմամբ բռնության խնդրին մասնավորապես, ապա կարող ենք մի շարք եզրահանգումների գալ։ Նորություն չէ, որ գենդերային հիմնախնդիրների շրջանակում դրսից ստացվող ֆինանսական ռեսուրսների մեծ մասն ուղղվում է ազատական օրակարգերի ու իրավունքի դիսկուրսում տեղավորվող ծրագրեր իրականացնելուն։ Այս առումով կանանց նկատմամբ բռնությունն ու խտրականությունը համարվում են դրսի համար համեմատաբար անվնաս, փափուկ և չհարցարկող խնդիրներ, որոնք չեն քննում ֆինանսավորողի ստատուս քվոն։ Սրանք օրակարգեր են, որ չեն խնդրականացնում, օրինակ, կապիտալիզմն ու նոր գաղութարարությունը, չեն դնում ռեսուրսների արդար վերաբաշխման պահանջներ, դեմ չեն գնում նոր ազատականության սկզբունքներին, մեծ կորպորացիաների ու կառավարությունների կողմից ֆեմինիստական քաղաքականությունների յուրացմանը։ Այս օրակարգերն առաջ տանող ոչ բոլոր կազմակերպություններն են, որ առհասարակ հարցադրում են տղամարդկանց տիրապետությունը ֆեմինիստական քննադատության անկյան տակ, կանանց նկատմամբ բռնությունն ու խտրականությունը դիտարկում են հայրիշխանության տեսանկյունից և իրենց դիրքավորում են իբրև ֆեմինիստական խմբավորումներ։ Արմատական ֆեմինիստական դիմադրության ուշագրավ օրինակ է մարտի 8-ի վերաիմաստավորումն ու վերակաղաքականացումը մի խումբ ֆեմինիստների կողմից։ Մարտի 8-ը, որը Հայաստանում հայտնի է իբրև այսպես ասած կանանց տոն, աներկբայորեն կարելի է բնորոշել իբրև կանանց հանրային առարկայացման կամ օբյեկտացման ուշագրավ արարողակարգ և հռետորաբանություն։ Այդուհանդերձ քչերն են հիշում, որ մարտի 8-ն իրականում նշանավորվել է 19-րդ դարի կեսերին ամերիկացի կին աշխատավորների կողմից կազմակերպված երկու գործադուլներով. 1910 թվականին երկրորդ ինտերնացիոնալի կոնգրեսի ժամանակ 100 կին սոցիալիստներ միաձայն աջակցեցին գերմանացի կին սոցիալիստ Կլարա Ցետկինին, ով առաջարկեց մարտի 8-ը հրճակել կանանց միջազգային օր ի հիշատակ ամերիկյան երթերի և ի պատիվ ամբողջ աշխարհի աշխատավոր կանանց։ Նպատակ հետապնդելով վերաիմաստավորել մարտի 8-ը հայաստանյան իրականությունում, 2013 թվականին մի խումբ ֆեմինիստներ մշակեցին և մարտի 8-ին Երևանի ազատության հրապարակում հրապարակավ ընթերցեցին «Հեղափոխություն Յարս» ֆեմ մանիֆեստը, որն այնուհետև տեղադրվեց մի շարք առցանց հարթակներում, արժանանալով բուռն քննադատության և ագրեսիայի։ Հաջորդ տարի, 2014 թվականի մարտի 8-ին հայ ֆեմինիստ գրող Շուշանիկ Կուրղինյանին նվիրված Facebook-յան էջում անանուն հրապարակում տեղադրվեց այն բանից հետո, երբ մի խումբ ֆեմինիստներ գրաֆիտի էին արել համալսարանական շենքերից մեկի պատի վրա և այնուհետև արճակատվել ոստիկանների հետ։ Արմատական ֆեմինիզմը Հայաստանում հարցարկում է տղամարդկանց իբրև խումբ, սիստեմիկ իշխանությունը կանանց նկատմամբ իբրև խումբ։ Այն իր առջև դրել է հայրիշխանական համակարգը և արական հեգեմոնիան խարխլելու կնոջ իբրև ստորակայի, կցորդի, սպասարկուի, հնազանդվողի, գեղեցիկ ու հոգեթով առարկայի և երեխա ծնող մեքենայի դերն այլափոխելու, կնոջ սեռականությունը վերասահմանելու և վերանվաճելու խնդիրները։ Հայաստանյան արմատական ֆեմինիստական օրակարգերում ակնբախ է կնոջը օբյեկտից սուբյեկտ, ստորակայից ենթակա, լրացվածից զորեղ և ճնշվածից ազատագրված դարձնելու հրամայականը։ Ինչպես ցույց է տալիս մարտի 8-ի օրինակը, կնոջ իբրև տղամարդու լրացում ունեցած դերը սնուցվում է նաև և հատկապես պետական գաղափարախոսությունների մակարդակով։ Ուստի արմատական ֆեմինիստները Հայաստանում իրենց առջև դնում են ոչ միայն
հասարակական հարաբերությունների հիմքում ընկած այրակենտրոնության վերացումը, այլև պետության անհատ ճնշումների, ուժի ու իշխանության համակարգերի եւ դրանք խարխլելու մեթոդների ֆեմինիստական քննությունը։ Հայաստանյան արմատական ֆեմինիստների համար հույժ կարևոր է նաև քննադատել առնմանումը, հայրիշխանական եւ կապիտալիստական օրակարգերի յուրացումը, գերիշխողին նմանվելու ու այդպիսով ալյատյացությունից խուսափելու եղանակները, իբրև ֆեմինիստներ մեր մեջ եղած իշխանության ու ճնշման քննումը։ Վերջին երրորդ ուղությունը քվիր ֆեմինիստական դիմադրության դրսևորումն է Հայաստանում, որի մասին կխոսեմ մեկ պերֆորմանսի հիման վրա։ 2016 թվականի հունիսին ֆեմինիստական մի պերֆորմանս իրականացվեց Երևանում, Նալբանդյան Խանջյան անկյունում, նախկին ԿԳԲ-ի, իսկ այժմ Հայաստանի ազգային անվտանգության շենքի դիմաց։ Պերֆորմանսի տեսանյութը տարօրինակելով տարօրինակվածը վերնագրով եւ ուղեկցող մեջբերումներով ու լուսանկարներով այնուհետև տեղադրվեց առցանց։ Տեսախցիկի եւ ԱԱԾ-ի միջև երկու կին են։ Մեկը նստած է աթոռին, մյուսը կանգնած է ձեռքին անձրևանոց։ Կարճատև զրույցից ու ժպիտների անկանոն փոխանակումից հետո կանայք համբուրվում են։ Հենց այդ պահին մուտքից դուրս է գալիս ԱԱԾ-ի աշխատակիցը, մոտենում կանանց եւ ապշահար կանգնած հավանաբար հարցեր է ուղղում նրանց, ինչու հավանաբար, որովհետեւ անձայն էր։ Կանեք չեն պատասխանում, ինչից հետո տեսանյութն ավարտվում է։ Անշուշտ այս փոքրիկ պերֆորմանսը կարելի է տարբեր կերպ մեկնաբանել, բայց ես այն տեսնում եմ իբրև քվիր ֆեմինիստական դիմադրության դրսևորում հետերոնորմատիվությամբ սնուցվող ու վերակերտվող ոստիկանապետության եւ երկրի շարունակական ոստիկանացման ու միլիտարիզացիայի դեմ։ Սեռականությունը կնոջը ստորադասելու, ենթարկելու, սահմանափակելու առաջնային տեղանք է։ Բայց մյուս կողմից հենց սեռականությունն է, որն ունի ներուժություն առավել արդյունավետորեն խոցելու հայրիշխանական համակարգերը։ Հանձին քվիր տեսության մենք տեսնում ենք, թե ֆեմինիզմի ու սեռականության հիմնախնդիրների փոխհատվելիությունը ինչպես է հաջողությամբ խնդրականացնում ինքնությունները, ապակառուցում սեռի եւ գենդերի բինար համակարգերը, քննում սեռական եւ գենդերային նորմատիվությունը եւ քննադատում նորմալության ու շեղվածության իշխող տարաբաժանումը։ Հիրավի հետերոնորմատիվության շրջանակից դուրս գտնվող սեռականություն ունեցող կամ դրսևորող անհատները եւ հատկապես կանայք ու տրանսանցինք լուրջ մարտահրավեր են հայրիշխանության եւ ազգայնական պետականության համար։ Ոչ հետերոնորմատիվ մտածողություն եւ կենսակերպ ունեցող կանայք եւ տրանսանցինք դառնում են հայրիշխանական ոստիկանապետության թշնամիները, որոնցից պետք է ազատվել քաղաքական մանիպուլյացիաների, քվիր հավաքատեղիների պայթեցման, մեդիայում եւ հասարակության լայն շրջանակներում քվիր անձանց իբրև թշնամիների կերպարի անդուլ վերակերտման միջոցով։ Բայց ահավասիկ քվիր ֆեմինիստական մտածումներ ունեցող անձինք հանդգնում են հայտնվել ու համբուրվել մի կառույցի դիմաց, որը շարունակաբար հետապնդում է իրենց եւ նպաստում մենք նրանք տարանջատմանն ու քվիր անձանց շարունակական օտարմանը։ Սա ինքնին մարտահրավեր է ոստիկանապետությանը հասարակական ընկալողունակության ծայրամասում գտնվող քվիր անձանց կողմից։ Վերոնշյալ պայքարի ձևերն ընդհանրապես հետաքրքրական օրինակներ են, որոնք սակայն հնարավորություն են տալիս պատկերացում կազմելու, թե ինչ ուղղություններ ու գաղափարախոսություններ ունեն արդի ֆեմինիստական պայքարները Հայաստանում։ Ինչպես նշեցի խոսքի սկզբում, այս դիմադրության ձևերը, որ ընդհանրապես մի մաս են կազմում առավել լայնածավալ պայքարների ու գործողությունների, հսկայական ներուժություն ունեն, ներուժություններ, որոնք դեռևս բացահայտման ու առավել վառ արտահայտման կարիք ունեն։